բարև Երևան խմբակցությունը եւ իդեմս ինձ որպես խմբակցության ղեկավար, որպեսի պարոն քաղաքապետը չեղել համարի իր իսկ որոշումը, որպեսի առողջինչ արվի այդ կոչումը շնորհելու որոշումը եւ ոչ թե հետ վերցնենք, այլ մեր որոշումը որպես Երևանի քաղաքապետի առողջինչ անենք, զրկենք նրան այդ կոչումից։ Եվ դեռ չի արձագանքել տան մարքայինը ձեր պահանջին։ Առաջին ոչ մի արձագանք չկա մեր դիմումին, սպասում ենք երևի երկու շաբթի, երեք շաբթի օրը պատասխանը կլինի, ակնկալում ենք ամենայն դեպս։ Իսկ տեղյակ եք, ինչի համար են ապարտվատրել Անջանիկ Նիկողոսյանին, ինչի արել մինչ այդ, որ արժանացել այդ պարգևը։ Մեր խմբակցությունը եւ ես որպես խմբակցության ղեկավար նորից եմ ասում, տեղյակ չենք, թե որ ծառայությունների համար է պարոն Նիկողոսյանին շնորհվել վերնշված կոչումը, արժանացել այդ շքանշանին, ռոսկե մեդալին։ Եվ մնացած գերատեսչության ղեկավարները, այդ թվում նաև ազգային ժողովի նախագահան, պաշտպանության նախարարը, որ ծառայությունների համար Նիկողոսյանը արժանացել է մեր ազգի, հայրենիքի և պետության բարձրագույն կոչումներին։ Եվ այդ թվում նաև մեր խմբակցության անդամ պարոն Ստեփան Սաֆարյանը հարցում էր արել բոլոր այդ վերնշված պաշտոնյաներից և գերատեսչության ղեկավարներից, որ չափորոշիչները հաշվի առնելով են նրան այդ կոչումներին արժանացրել։ Եվ պատասխանը առայժմ չունենք, անկեղծ ասած։ Իսկ ինչ է կարծում, ինչպես կարծեք։ Դժվարանում եմ պատասխանել, կարծում եմ, որ մեր առաջարկը շատ ընդունելի պետք է լինի եւ ողջախոհ, քանի որ անձը, որը որ քննարկման առարկա է դարձնում 25-ամյա մեր հայրենիքի, մեր պետության սահմանադրության պայթյուններ ամրագրված անկախությունը, ինչպես կարելի նման մարդուն արժանացնել պետության և Երևան քաղաքի բարձրագույն կոչումներին, դա անթույլատրելի է։